Claro, Gamel. Goya. De pile, bun, Aira Petiana. Mahitarian. Nurt, Gheretzic, întunec gândacă, e vnăcateț, miață-o Aira Petianin, vătangă vore, arvaz dar pasi, e gol! Levon Aira Petiana, bațume, antipana și va, este aneva ca cani, ugaki hrașalia, ca groi arțuncu. Șat Gheretzic, combinația, e vieră sunt iotero, tropei au artin, menca race în canstum, aș fi meci, u Levon Aira Petian, ira activuțeam pas nume. Irie mer bolorist na patakin, Yura Movsisyani, Փոխանցումը ճիշտ ժամանակին մեկ հպումով, այնպես որ Հայրապետյանն այլևս գնդակը մշակելու կարիք չունենա եւ դարպաս այս խաղի Հայաստանի հավաքական անկյունային կլինի հիմա մեր դարպասի մոտ։ Պարզ լսելի, հիմա Գևոր Կասպարովի ձայնը, ինչպես է ղեկավարում պաշտպանության գործողությունները եւ Moranul meu, voș, intel pe ce ușa de lin. Mec, mec, hașiva, ava sarvume, șatorac. Amena, ieri cu europeanț mergolit, ava sarestume, hașiva. Avacan mi-a țeală imediu tuneri, avacan a Ismail Ahmed ne dar num golie rinac, de se cor cam barter, țapchet. Ana joc dursie cap, Kasparova. Ovaki. Anokna canera, siravici acum, gănați, evri, Qatar mamp. Հասցնում է. Հովանես Ամբարձումյանը իսկ Կասպարովը հիմա 11 մետրանոց կարող էր բերել մեր դարպասը. Վալիդ Աբասը անսպասելի նվեր ստացավ մեր դարպասապայից. Խաղից դուրս վիճակ չկա եւ Յուրա Մովսիսյանն է շարժում առաջ. Փոխանցում, հրված եւ գոլ. 2-1 Հենրիկ Մխիթարյան. Ընդամենը 6 րոպեում թիմերը 3 գոլ են խփում եւ Շատ հաճելի է, որ հիմա նորից մենք ենք այդ գոլը խփում Յուրա Մովսիսյանի երկրորդ գոլային փոխանցում այս խաղում, այս անգամ էլ նա Հենրիկ Մխիթարյանին սպասեց այնքան, որքան հարկավոր էր, մինչև Մխիթարյանը ստուգանային հրապարակում հայտնվի եւ նորից բավականին ակտիվ է սկսել. Ամբարձումյանը խլում է գնդակը. Ես որսում է գնդակը չկար կանոնների խախտում եւ վտանգավոր գրոյի հիմա իմիրությունների կատարմամբ փոխանցում արված եւ գոլ հավասարվում է Աշիվա երկրորդ անգամ արդեն այս խաղում 2-2 նորից մեր պաշտպանությունում անհասկանալի ինչ որ իրավիճակ է ստեղծվում Ալի Մապխուտը Հավակույն խաղացող այսօր մեր մրցակցի կազմում անկասկած հերթական անցումը ձախ եզրով ձեռնարկում, տեսեք ինչ դաթար պահեց եւ ետ փոխանցումը դա Ամար Աբդուլ-Ռահմանին եւ գծված արված դեպի դարպասի հեռավոր անկյունը Մահդին կատարեց։ Մտնում է պայքարի մեջ Տարոն Ոսկանյանը, այսպես խլում է գնդակը եւ Դեպի Արաս Օզբիլիս, Արաս շարժվում է առաջ։ Աչի եզրով, Մովսիսյան։ Դա փոխանցում է Մխիթարյան, պետք է արվածել եւ գոլ։ Հենրիկ Մխիթարյանի դուբլը եւ Հայաստանի հավաքականը կրկին արժևում է հաշվի մեջ։ Իսկ Յուրա Մովսիսյանը յուրատեսակ հետ-տրիկ է ձևակերպում։ 3 գոլային փոխանցում, ուղղակի հրաշալի խաղ է անցկացնում Մովսիսյանը, տեսեք Ինչպես հիմա դուրս գրեց հարվածի Մխիթարյանին, մի պահ թվաց թե Մխիթարյանը հարված փուշացնում է, բայց նա վերահսկում էր իրավիճակը, այնպես նետեց գնդակը, որ միայն նա առաջինը կարող էր անցնել Մաուրո Գևգևզյանի, հետո նա հեռացավ նորից Հարավային Ամերիկա, հիմա Պերուի մայրաքաղաք Լիման ներկայացնող Ալիանս ակումբում է հանդես գալիս Եվ նրա նորամուտ Հայաստանի ազգային հավաքականի կազմում տեսնենք ինչպես իրեն կդրսևորի անկյունային իրացված է եւ գոլ Սարումյան Օվսեփյանն է այսպիսի նորամուտ հավաքականի կազմում մեր մեկ այլ ֆուտբոլիստ է ցույց տալիս 4-2 71-րդ րոպե եւ Ռումյան Օվսեփյանը երկրորդ հարկում տեսեք ինչ հրաշալի է խաղում ցատկեց
Եվ մա խրճեց գնդակը ցանցվեց, ի դեպ Մաուրո Գևգևոզյանն էլ ցածկեց մի փոքր չհասավ, եւ նրա ետևից արդեն Ռումյանով Սեփյանը հարվածում է շատ լավ. 4-2 առաջին համերավակական խաղացել է. Շատ քիչ ժամանակ է խաղային ստացել, ինչպես եւ այսօր կլինի, բայց ամեն դեպքում փորձի այս մի քանի րոպեներն էլ իջ համար արդյունավետ այդ օգտագործել անկյունային կլինի Ասպարովի դարպասի մոտ փոխանցում եւ գնդակը նորից հայտնվում է մեր դարպասում երկրորդ անգամ անկյունայինից Արաբական Միացյալ Էմիրությունների հավաքականը գոլ է խփում ու նորից առանց դիմադրության գնդակը մխրճելով ցանցի մեջ այս անգամ Մուհամմադ Սալեմն է դառնում գոլի հեղինակ տեսեք կրկնապատկերը փոխանցում եւ Արազդա Թարոյանը չկարողացավ Սալեմին խանգարել